Պարոն Բեգոյան, սակուրաների հարցը շատ քննարկվեց Երևանում։ Ի վերջո այդ սակուրաները իրենց էֆեկտիվությունը ապացուցեցին, մարդիկ կարողանում են սակուրայի, օրինակ, ծառի տակ, այդ հովի տակ նստել, ինչ-որ ժամանակ անցկացնել։ Այո, կկարողանան վստահաբար, սակուրաները անցած գարնանը ծաղկեցին եւ ցավում եմ, որ դուք չեք նկատել, թե ինչպես համացանցը ողողվեց նրանց ծաղկման ժամանակաշրջանում այդ նկարներով։ Եվ մենք պետք է հասկանանք, որ սակուրաները նորատունկ են, ճիշտ է, նրանք շուրջ 10 տարեկան ծառեր էին, կարող եմ ասել, որ ծառը առաջի տարում ինքը փոքրինչ ստրեսային վիճակում է գտնվում հարվարվելու համար։ Այս տարի երկրորդ տարին է, որ նրանց ծաղկունքը կունենանք, ունենք սաղարթների բավականին լավ աճ եւ պետք է ընդամենը սաղարթի մեծության համար նեղություն քաշել թեկուզ համացանցում կամ ինտերնետում, այսպես որոնել եւ գտնել սակուրա ծառատեսակը, տեսնել ինչքան է նրա սաղարթը։ Կարող եմ ասել, որ աշխարհում գեղեցկության մեդալ, այսպես ասած, շահած ծառ է եւ սակուրաները հատուկ են տեղադրվել, ուրեմն Կասկադի առաջնամասում՝ չփակելու համար Կասկադի տեսքը։ Այդ գեղեցկության մեդալ շահած ծառերից, սակուրաներից ասացիք, որ մարզերին էլ եք տալու, հա, այլ քաղաքներին։ Մենք ունենք խոստում, փոխհամագործակցություն ենք իրականացնում Չարենցավան խոշորացված համայնքի հետ, եւ այո, կա որոշում քաղաքային իշխանությունների, մենք այնտեղից պարբերաբար ներկրում ենք Երևան քաղաք սևահող, Չարենցավանից։ Այո, այնտեղ Ֆոնտան կոչվող համայնքից որպես նվիրաբերություն համայնքի կողմից, եւ Երևան համայնքն էլ պատրաստ է իր կողմից նվիրաբերություն անել։ Տաք չմնալու համար դուք էլ որոշել եք սակուրա նվիրել Չարենցավանին։ Տաք չմնալու համար մենք կարծում ենք, որ մենք էլ մեր վերաբերմունքը ցույց պետք է տանք, հարցրել ենք մարզպետին եւ այնուհետեւ Չարենցավանի քաղաքապետին, թե առաջարկությունով հանդես ենք եկել եւ մենք իրենց առաջարկել ենք ընտրեն այն վայրերը, որոնք իրենք կհամարեն ավելի առաջնային, դա հրապարակի ձևավորումն է, ինչը իրենք մեզանից խնդրել են, եւ նոր կառուցված հիվանդանոց, եթե չեմ սխալվում, պոլիկլինիկան էլ իրար հետ է, նոր կառուցված։ Այդքան նոր կառուցված չի, ուղղակի նոր մասնաշենք է կառուցվում հին շենքի կողքը։ Այդ հատվածում, կարծում եմ, Չարենցավանցի բարեկարգվել է, այո, բակը։ Բոլորն էլ այցելում են պոլիկլինիկաներ, այնպես որ բոլորն էլ կօգտվեն սակուրաների այդ բանով, պուրակով անցնեն։ Սակուրան, միայն սակուրաներ չեն լինելու, լինելու են ձիակասկեր եւ ի միջայլոց կարող եմ ասել, որ սակուրաների ընտրությունը հենց եղել է Չարենցավան համայնքի կողմից, որ անպայման համայնքապետն է կամ համայնքապետարանից են ասել։ Չեմ կարող ասել, բայց հիշում եմ, որ անընդհատ հարց կար սակուրաներից եւ մենք այնտեղ մեր լանդշաֆտային ճարտարապետները եւ դիզայներները լուծում են տվել այսպես սակուրաներով, կատալպաներով եւ ձիակասկերով ձևավորման։ Երբ եք պատրաստվում այդ նվերը իրագործել, բերել տնկել դրանք։ Կարծում եմ դա կլինի ապրիլ ամսվա ընթացքում։ Մենք հիմա շատ ծանրաբեռնված ենք, հաշվի առնելով, որ Չարենցավանն էլ ավելի հյուսիսային գոտում է, դեռ այնտեղ կարծում ենք սառը կլինի, վստահ ենք, որ դեռ ձյունն էլ այդպես ամբողջությամբ չի հալվել, դրա համար Հալվել, հալվել։ Հալվել է։ Կարող եք գալ արդեն։ Ամեն դեպքում մեր գրաֆիկով այսպես որ նայում ենք, դա տեղի կունենա ապրիլի վերջ։ Որ գաք, զանգեք։ Անպայման։ Շնորհակալ։ Շնորհակալ։